Բագարան, այսպես է կոչվելու Ադրբեջանահայ փախստականների քաղաքը։ Նրանք այլևս չեն սպասում Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի կարգավորմանը եւ որոշել են Քաշաթաղի շրջանում կառուցել իրենց քաղաքը։ Այն կարող է տանիքով ապահովել 100 000 փախստականի, ապագա քաղաքի տեղն ընտրելիս ճարտարապետները բծախնդիր են եղել։ Ապահով է, բնակլիմայական պայմանները շատ լավն են։ Իրավագետ միջազգայնագետ Անդրեաս Ղուկասյանը համոզված է, որ քաղաքի կառուցման համար բավարար է միայն համախմբել աշխարհի տարբեր երկրներում ապաստան գտած ադրբեջանահայ փախստականների ֆինանսական եւ մասնագիտական ներուժը։ Սա այն հնարանն է, որը որ թույլ է տալիս ադրբեջանահայերին միավորել իրենց ուժերը։ Նոր քաղաքի կենտրոնով հոսում է Հագարի գետը։ Բնակելի թաղամասերը կառուցվելու են գետի երկայնքով։ 21-րդ դարի բագարանը կունենա նաև առողջարանային գոտի եւ ուսումնական թաղամաս, իսկ գետի հոսանքով ավելի ցած կտեղակայվեն արդյունաբերական ձեռնարկությունները։ Իդեպ ադրբեջանահայերի համար քաղաք կառուցելու գաղափարն ամբողջովին համաունչ է միջազգային իրավունքի նորմերին։ Ինչ վերաբերում է այս առիթով ադրբեջանի հնարավոր ագրեսիային, ապա պարոն Ղուկասյանը համակարծիք է տարածված տեսակետին։ Երբ որ Ադրբեջանը իզորու կլնի, իրեն ուժեղ կզգա հարձակվել համար, նա կհարձակվի։ Դրա համար նախապայմաններ կամ պատճառներ իրեն պետք չի։ Հակոբ Կարապետյան, Հովսեփ Հովսեփյան, Այփֆոր։